Բարի երեկո, Էլուրն է օդում ջրում եւ եթերում շաբաթվա լուսամփոփ տեղեկատվությամբ։ Ստուդիայում ձեզ հետ եմ ես, միանշանակ Բոլոլյանս։ Ուշ լինի նուշ սկզբունքով վարչապետ Փաշինյանն աջապարել է Մոսկվա անձամբ տեղում եւ համարյա բաչիկով շնորհավորելու Պուտինի անցած ծնունդը։ Ձերքի հետ էլ մռմռացնելու որոշ նախկինների, որոնք այլևս զրկված են Պուտինին համարյա բաչիկով վարևելու երբեմնի հաջորդից։ Թե ինչ նվեր էր տարել Նիկոլ Վովայևիչը Վլադիմիր Վլադիմիրովիչին խորհրդանշական 69-ամյակի կապակցությամբ, կամ ասում տրանգիտի։ Համենայն դեպս հայալեզու սառնորակ աղբյուրներն այդ առիթով չեն կարկաճել։ Մեկօրյա տարբերությամբ դեպի Մոսկովայից արշավին միացել է նաև ամենայն հայոց կաթողիկոսը, որ ռուսյո պատրիարք Կիրիլի հրավերով նմանապես աջապարել է հանդիպելու իր ադրբեջանցի կոլեգա Շեխուլ Իսլամ Ալահշուքյուր Փաշազադեին։ ՆՍՕՏՏ Գարեգին Բն առանց անհարկի շուխուրի Ալահ Շուքյուրի պորտը տեղն է դրել, քանզի վասնզի նախորոք պատրաստվել եւ նախապես պատվաստվել է։ Իզարմանս հավատավոր հոտի վեհապարի պատվաստվածության ուրացման դեպք է գրանցվել Արգավանդում, ինչի առիթով Մայճոտաթորի մամլո դիվանից արձանագրել են. «Մեղա, մեղա»։ Աստված թույլ է տվել, որ հիվանդանանք, աշխարհն ասում է, «Արի ես քեզ պատվաստեմ, արի ես քեզ թեստ անեմ, արի ես քեզ դիմակ տամ, արի ես քեզ հերմետիկ բալոնի մեջ նստացնեմ»։ Ոչ մի բանը չի օգնում։ Ոչ մի բան, չեք տեսնում, որ ոչ մի բանը չի օգնում։ Պատվաստում են, մեռնում են, չեն պատվաստում, մեռնում են, դիմակ են տնում, մեռնում են, դիմակ չեն տնում, մեռնում են։ Սաղ մեկա։ Պարզվել է աղբերս ու ես հանրահայտ երգի հերոսների ինքնությունը, դրանք Ալեն և Կարլեն Սիմոնյան եղբայրներն են, որոնք առաջնորդելով վենդետա չի լինելու նեպոտիզմ լինելու է սկզբունքով, եվրոասֆալտապատում են հայոց քաղաքական անդաստանը։ Դիտենք եվրոասֆալտի գործով մեր թղթակից Յանի Բաբայանի հետաքնչական նյութը։ Հետապես հասանք Ուշի։ Հիսա, ես էլ տունը Սիրուշի, եվրոասֆալտը Ալեն Կարլենենք գրանցել են ուշեցի Սիրուշի անունով, որը ճնշում ունի և մեր հավեսը չունի։ Իսկ Սիրուշի աղբերը չուզեցավ նկարվի, բայց մեզ թաքուն հուշեց, որ Սիրուշն իրա փայը ծախել ու պատրաստվում է Ուշիում սուշի տերը բացել։ Փորձեցինք անձամբ Աժը նախագահից պարզել, ես ինչ հաշիվ եմ։ Պարոն Սիմոնյան, ո՞ն է ճիշտը և հայեցի, աղբերափայով ասֆալտի գործ բռնելը, թե Սիրուշի տնական սուշին ուտելը։ Դեղին մամուլի հարցերին, ես դեղին հարցերին չեմ պատասխանում։ Ստիպված գնացինք Եվրոասֆալտի օֆիս, որ պարզվեց Ալեն Կարլենի մամայի տունն է, բայց տանը մենակ տատիկն էր։ Տատի ջան, տատի, կարող եք մեզ ներս թողնել։ Չէ, բալիկ ջան, չէ կարող, որտեղ ես հիմնական էստեղ չեմ ապրում։ Հիմա ես ուղղակի եկել եմ աղջկաս տուն, հիմա Ալենի մամայի տուն։ Մինչդեռ կա էստեղ կոռուպցիա, թե չէ հարցի, պատասխանը ժամանակին տվել է Նիկոլ Փաշինյանը։ Ձեզ թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենդանի, այս է կոռուպցիա։ Շարունակվում են պարսկահնդկական արշավանքները, այս անգամ Հայաստանի սուվերեն տարածքի պաշտոն է և կուլտուրական ձևով ներխուժել են Հնդկաստանի արտգործնախարար Սուրբամանյամ Ջայշանկարի գլխավորած պատկիրակությունը և Իրանի գլխավոր դատախազը Մոհամմադ Ջաֆար Մոնթազիրին։ Երկու կողմներ ներկայացել են առանց փղերի, իսկ փղերը չկան, փղերը չեկան։ Աննա, էս Նիկոլի Աննանա, աննախադեպ Աննանա, աննախադեպ, բախտը բացվեց դարավ հայոց թագուհի, «Տո այ էրատո, ասա քո ինչ խելքի բաններ, գնացիր մտար այդ բունկերը, պատվի թե խաղարեցիր ժողովրդի աչքից անգար, հրես, հիմա այս սաղ բաժակը ոլոր-մոլոր ճամփեք են, աշխարը պիտի պտտի հայ մայրերի դարդլացի»։ Վազ եմ տեսնում, էլի փողա գալու, սրտի մեջ էլ թագու պսակ, բոհոյին բաժակի մեջ չեր ընկնելու։ Աննա, ես էլ պատիվ ունեմ Աննա Մուսաննան, ենք խոսախի գեղապետ հերդ օժիտա է դզել, բաժակիտ մեջ տեղ չի անում, համատունը մնացիր, ես հեչ։ Մի հատ Նիկոլի Աննայի բաժակի վրից վրթացնեմ, խիրա էլի, դրա բախտից մի բան ինձ էլ կկպնի։ Պրոշներն էլ մի թեթև լցրել ա, մաշկը ձգել, բաժակը չի խապի, էն ինչ աչքով չես տեսնի, մարուրը ցույց կտա։ Աննա, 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 սիրուն Աննա, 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 Աննա Հանջաննա, ես մեկն էլ Սյունեցի Աննանա, Նիկոլի վրից թռած, ռոբի թայֆին միացածը։ Տեսե,
Երկու կետից սիրտը խոցել են, էլի փողից նեղված է այս փողի մեռածը։ Յա այն խաղամոլ տեքրնա, յա այլ սկեսուրը, նուրիցան։ Էս շիպոչ է անգել բաժակը, դու նոս դրա մարդը իրոք սնանկացավ, թե ֆրիկա, որ հարկ պարկ չտան։ Էս լծվող հերցա, մի հազար անգամ կասի կապիտուլյանտ, սաղ պարկ կերեքը պակի։ Մա ով չի գիտի, որ փողովա, մի կապիտուլյանտը 100 եվրո, թե ամբյոնից ասեց 200, թե քաշքշոց լինի 500։ Մրուրը գիտի, արաբիկա բակումցը երբեք չի սխալվում։